Հարգելի ժողովուրդ, եւս մեկ անգամ բարև ձեզ։ Խոսում է Վարդան Ղուկասյանը, Դուխ կուսակցության պատվավոր նախագահ։ Միացյալ Նահանգներում այսօր փետրվարի 5-ն է, ժամը 5-ն է 21 րոպե տեղական ժամանակով։ Ուրեմն կապված ամսի 16-ին փետրվարի կայանալիք ժողովի հետ եւս մեկ անգամ հայտարարում եմ. հարգելի կուսակցականներ, ընկեր անդամներ, փետրվարի 16-ին ժամը 18:00-ին Էլիտ Պլազայի առաջին հարկում Մանթաշովի անվան դահլիճում տեղի է ունենալու կուսակցության ժողովը։ Բոլորի ներկայությունը պարտադիր է, բոլոր կուսակցականների։ Գալիս եք կամ անդամատոմսերով, ով որ անդամատոմս չունի, անձը հաստատող փաստաթղթով։ Խնդրում եմ այլևս չզանգել աջ, ձախ, հարցեր տալ, սրան զանգել, նրան զանգել, մեկը զանգում ասում է՝ պարոն Ղուկասյանին խաբարարեք, զանգել ենք կուսակցության թեժգծի համարով, մեզ կոպիտ են պատասխանել։ Ես չգիտեմ ով է կոպիտ պատասխանել, կամ արդյոք կոպիտ են պատասխանել, թե չէ, բայց պատասխանողին էլ իմ հերթին եմ զգուշացնում, եթե եւս մեկ անգամ որևիցե մի քաղաքացի, մի կուսակցական ինձ բողոքել է, որ զանգահարել են կուսակցության համարով եւ ինչ որ մի ադմինիստրատոր կոպիտ է պատասխանել, այդ հեռախոսը մտցնելու եմ ադմինիստրատորի համապատասխան ծակը, ով ուզում է դա լինի։ Կրկնում եմ նորից, գալիս եք բոլորդ, չեք լսում ոչ մեկի։ Ես եմ ձեզ ասում, գալիս եք, մտնում եք, ներկայ եք գտնվում, նիստի ժամանակ բոլորդ մի մարդու նման անջատում եք ձեր հեռախոսները, ոչ մեկի հեռախոսը միացած չի լինում, ոչ մեկ այնտեղ նկարելու, ձայնագրելու իրավունք չունենալու, ավել պակաս հարցերով էլ աջ ու ձախ չեք զանգում։ Ես չգիտեմ, էլ ոնց ձեզ բացատրենք, որ այդ օրը այդ ժամին ժողով է։ Վերջ, գրինք, էլ սրան եք զանգում, նրան եք զանգում, աջ եք զանգում, ձախ եք զանգում։ Որ ինչ, ոնց բացատրենք ձեզ։ Հիմա նորից եմ կրկնում, մի մարդի նման բոլորի ներկայությունը պարտադիր է։ Ուզում է լինի Ալավերդուց, ուզում է լինի Մեղրիից, ուզում է լինի Քաջարանից, Ղափանից, Լեննականից, մի մարդու նման բոլորը այդ օրը այդ ժամին պետք է լինեն դահլիճում նստած, հեռախոսները անջատած։ Ոչ մեկ ձեզ չի կարող արգելել մտնել դահլիճ։ Գալիս եք շատ հանգիստ, նորմալ, ձեր անդամատոմսով, անձնագրով։ Գնում եք եւ նստում եք այդտեղ, մնացած կազմակերպչական հարցերով կզբաղվի արդեն Դուխ կուսակցության շտաբի պետ Լևոն Բաղդասարյանը։ Այլևս ոչ մի հարց, ոչ մի պատասխան։ Պարզ է, ես ինքս անձամբ դիտելու եմ այդ ժողովը եւ հնչելու է այդ ժողովում իմ կենդանի ձայնը։ Այսքանը, սպասում եմ բոլորին, բոլորի ներկայությունը պարտադիր է։ Ոչ մեկ ձեզ չի կարող արգելել կամ ասել՝ մի եկեք, դուք կարաք չգաք, դուք կարաք գաք, ես իմ ինչ, ես իմ ոչ, բոլորը պետք է ներկա գտնվեն։ Հարգանքներով, Վարդան Ղուկասյան, Դուխ կուսակցության պատվավոր նախագահ։ Տարածեք։